Ես ավարտում եմ իմ ֆուտբոլիստի կարիերան։ Ֆուտբոլը ողջտապես եղել է իմ կյանքը ամենակարևոր նպատակը։ 4 տարեկանում ես սկսեցի զբաղվել ֆուտբոլով։ 8 տարեկանում ընդունվեցի աշխարհի լավագույն ակադեմիաներից մեկը՝ Ալյաքսի ակադեմիա։ 2010 թվականին կատարվեց իմ երազանքներից մեկը՝ խաղալ Ալյաքսի հիմնական թիմում։ Այնուհետև ինձ հրավիրել են նաև Հոլանդիայի միջև 21 տարեկանների հավաքական, բայց իմ մյուս երազանքներ՝ խաղալ Հայաստանի ազգային հավաքականում։ Ես դրան ևս հասա։ 2012 թվականի փետրվարի 29-ին Կիպրոսում նշեցի իմ առաջի խաղը ազգային հավաքականի կազմում Կանադայի դեմ։ Անմոռանալի խաղ էր։ Քանի որ այդ խաղին մենք հաղթեցինք 3-1 հաշվով, իսկ ես դարձա գոլի հեղինակ։ Շատ բարդ էր այս որոշումը, բայց ես տխուր չեմ, քանի որ գիտեմ, որ տվել եմ իմ հնարավորինս խաղադաշտում։ 29 տարուց և 8 վիրահատությունից հետո որոշել եմ, որ բավական է։ Կարիերիս ավարտի մասին հայտարում եմ այսօր, բայց այն ավարտվել էր դերևս 2014 թվում, ծնկի 3-րդ խաչաձև վնասվածքից հետո։ Ես դրանից հետո նորից վերադարձա խաղադաշտ, բայց այլևս նույն Արասոս Բիլիզը չէի։ Ֆուտբոլը ինձ տվել է ավելին, քան ես պատկերացնում եմ։ Այն ինձ սովորեցել է թիմայի աշխատանքի, մտածելակերպի և այնպիսի արժեքները, որոնք կօգնեն հաղթահարել հետագա դժվարությունները։ Դրա շնորհիվ ես ներկայացել եմ մեծ ակումբներ, խաղացել եմ լավագույն մարզադաշտերում, մրցել եմ լավագույն ֆուտբոլիստների հետ և դեմ։ Ներկայացներ ամբողջ ազգ, ինչի համար ես անվերջ շնորհակալ եմ։ Ցանկանում եմ նաև շնորհակալություն հայտնել իմ բոլոր դիմակիցներին, մարզիչներին ու երկրպագուներին, որոնք իմ կողքին կանգնել են անկախ ամեն ինչից։ Ուրախությամբ եմ հանդես եկել բոլոր ակումբներում, բայց առանձնահատուկ պատիվ ու ուպարտությունը զգացել եմ Հայաստանի ազգային հավաքականի մարզաշապիկը կրելիս և հայոց երագույն շատ երկրներում ներկայացնելիս։